Pirlus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Շնորհակալություն, պարոն Բաղրամյան, հարգելի գործընկերներ, ես երկու բառ ասեմ եւ ամփոփենք այսօրվա քննարկումը։ Ես կարծում եմ, որ արդյունավետ քննարկում էր եւ այս քննարկման արդյունքները ինձ համար ինձ ավելի համոզեցին են բանում, որ այն խնդիրները, որոնք որ կան այսօր կապված էլեկտրական էներգիայի մատակարարման ու հեցի հետ վերջին տարիներին, դրանք այն գործիքակազմով, որոնք որ մենք այսօր ունենք, ստանդարտ այն գործիքակազմերով, որոնք որ մենք այսօր ունենք, այդ խնդիրները չեն լուծվելու։ Այսինքն մենք հավաքվելու ենք էլի մի քանի տարի հետո, եւ մենք ռետրոսպեկտիվ նայելու ենք այսօրվա քննարկմանը, եւ ասելու ենք, գիտեք, այն որ ասում ենք, որ 28 թվին պետքա դա լիներ, դա չեղավ, որովհետեւ օրինակ, չգիտեմ, այն ժամանակ էլ մի հատ ուրիշ փաստարկ մենք կհնչեցնենք, որ ընդ որում հիմնավոր փաստարկ կարա դա լինի, որ այ, քանի որ նոր բաժանորդներ էին, հիմա ավելի կրկնապատկվեցին, եռապատկվեցին եւ հիմա մենք ունեցանք այն, ինչ որ ունենք, բայց նորից եմ ասում, իրականության մեջ գետնի վրա քաղաքացու համար Հայաստանի Հանրապետության ամենահեռավոր գյուղից մինչև Երևանի կենտրոն քաղաքացուն դա չի հետաքրքրում։ Եվ որպեսզի մենք պատկերավոր հասկանանք, թե որ տարիներ անցնում են, դուք ասում եք 690 միլիոն դոլար ներդրում է արել հեցը, չէ՞ս, 6-7 տարիների ընթացքում։ Եվ իրավիճակն ավելի է վատացել։ Գոնե մնաժ նույնն է, կասենք հա, բայց այդ ներդրման արդյունքում իրավիճակն ավելի է վատացել։ Եվ մի հատ պատկերավոր բան, օրինակ եմ ուզում բերեմ, մի հատ պատկերավոր օրինակ բան եմ ուզում կարդամ, որը այս գրառումը ես Facebook-ում արել եմ 2018 թվականի օգոստոսի 7-ին։ Եթե մի պահ մոռանանք, որ սա 2006 տարի 1 ամիս է անցել այս գրառումից, հիմա մի պահ մոռանանք, որ թե դա որ երբ է եղել, 6 տարի առաջ չի եղել, ասենք։ Այսօր հանդիպում ունեցա Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության գլխավոր տնօրենի հետ։ Ներկայացրեցի վերջին օրերին Երևանի եւ Հանրապետության տարբեր շրջանում հոսանքի անջատումների, ցածր լարման, սպասարկման որակի եւ այլ խնդիրների հետ կապված քաղաքացիների դժգոհությունները։ Երկուստ էլ արձանագրեցինք, որ քաղաքացիների արդարացի դժգոհություններին հարկավոր է հնարավորինս արագ լուծումներ տալ։ Ծանոթացա հեցի ներդրումային ծրագրերին, այսինքն ես այն ժամանակ էր, որ այդ 690 միլիոնի մեծ մասը հլը չէր ներդրվել։ Ես այն ժամանակ էր, այսինքն 6 տարի մի ամիս առաջ։ Ծանոթացա հեցի ներդրումային ծրագրերին, որոնք նաև միտված են բարելավելու դեռ 60-ականներին կառուցված մալուխային ցանցը, որի պատճառով տեղի են ունենում վթարների մեծ մասը։ Նույն բանը, ինչ որ 6 տարի առաջ խոսացել ենք, հիմա խոսում ենք, բայց մի տարբերությամբ 690 միլիոն դոլար մտել է այդ ժամանակ ըստ բանի ներդրումների մեջ։ Եվս ըստ հեցի, եւս մեկ անգամ խոսեցինք քաղաքացիների փոխհատուցման խնդրի մասին, որի մասին տեղեկացրել է 3։ Հիմա ես չեմ ուզում, որ մենք հավաքվենք մի հատ էլ մի քանի տարի հետո, պարոն Բաղրամյան, եւ էլի մենք խոսանք նույն բաների մասին, էլի ասենք, որ հեցը եւս լրացուցիչ, չգիտեմ, 5 միլիարդ դոլարի ներդրում է արել, բայց իրավիճակը մի քիչ էլ ավտացել։ Այսինքն, ստեղ է ամենամեծ խնդիրը, որ ես կարծում եմ, որ արձանագրումը իմ համար էս քննարկման այն է, որ մենք պիտի մտածենք նոր գործիքակազմեր, որպեսզի նախ այդ ներդրումների վերահսկողությունը եւ մոնիտորինգը ավելի արդյունավետ դառնա։ Դուք շատ ճիշտ ներկայացրեցիք հեցի մենեջմենթի խնդիրը։ Լավ, հիմա մենք խոսում ենք մալուխների մասին, հա, 36000 կիլոմետր ասեցիք մալուխները կամ 500000 սյուն։ Դրանք թվում են եւ իսկապես դրանք շատ նյութական եւ մասշտաբային բաներ են։ Բայց լավ, 6, 7, 8 տարվա մեջ մի հատ թեժ գիծը ի՞նչա, որ հեցը չի կարողանում կարգավորի։ Որ մարդիկ, ասենք 45 րոպե, 50 րոպե, մի ժամ սպասում են եւ իրանք չեն կարող պլանավորեն իրանք կյանքը։ Ասենք հոսանքը անջատվեց։ Մարդը ուզում է հասկանա, լավ, իմ առաջիկա 3 ժամվա, 4 ժամվա, 5 ժամվա կյանքը, ես ո՞նց պլանավորեմ։ Մարդիկ կան նորածին երեխա ունեն, մարդիկ կան բաներ են պլանավորել, ու ինքը ուզում է զանգի, որպեսզի տեղեկատվություն իմանա, լավ, ես հոսանքը 2 ժամվա մեջ կտակ, թե 8 ժամվա մեջ կտակ։ Եվ իրան ոչ ոք չի պատասխանում։ Եվ արդյունքում ինքը ունենում է բազմաթիվ կորուստներ։ Քաղաքացիները, շարքային քաղաքացիները, բաժանորդներից սկսած միջև տնտեսվարողներ։ Մարդը կամ հոսանքի տատանումների անջատումների պատճառով մարդու, չգիտեմ, սառնարանը փչանում է։ Դիմում է, ասում է, սրա պատճառով է եղել։ Հետո գալիս է, ասում է, չէ, մեր պատճառով չի եղել, չենք փոխհատուցում։ Ո՞վ է, ո՞վ է ստուգում տենա, հետո ճիշտ է ասում, թե խափում է։ Ո՞վ է, նայev էս հարցը կա, ո՞վ է ստուգում տեսնի հեցի փաստարկները, հետո եկավ, ասեց, որ իմ պատճառով չի եղել էս սարքի բանը։
պրոբլեմը, մենք ո՞նց ենք իմանում, հեցը ճիշտ է ասում, թե փորձագիտական եզրակացությունը ով է տալիս, հեցն է անում, թե հանձնաժողովը ունի, խնդրում եմ դրանց արձագանքել։ Հետո, տեսեք, հիմա մենք խոսում ենք բազմա միլիոնանոց դոլարային եկամուտ ունեցող կազմակերպության տուգանելու 20 միլիոն դրամով։ Էսի էլի նույն պատմությունն է։ Խախտում արա, փողը տուր։ Հետո էլի խախտում արա, էլի փողը տուր։ Հետո էլի խախտում արա, էլի փողը տուր։ Եվ այսպես շարունակ։ Այստեղ ես նախ համաձայն եմ, որ պիտի գուցե դիտարկենք այդ սանկցիաների բարձրացումը, ասենք, եթե օրենքով է, մենք պարոն Բաղրամյանը նշեց, որ օրենքով է։ Բայց ես կարծում եմ, որ ինստիտուցիոնալ տրամաբանություն ու հուշումա, որ մենք խախտումը եւ այդ բանով միայն տուգանելու ու սանկցիայով չպետք է մենք այդ հարցը լուծենք։ Երկարաժամկետ հարցի լուծումը ինստիտուցիոնալ լուծումներն են, որը ես կարծում եմ, որ առայժմ կարծես թե չի նշմարվում։ Ամեն դեպքում ես կարծում եմ, որ այն հարցադրումները, որոնք հնչեցնում են մեր քաղաքացիները, դրանք շատ կոնկրետ են, շատ առարկայական են, իրանք վերաբերում են ամենօրյա իրենց խնդիրներին, այդ խնդիրների լուծման, դրանք փարատելու տրամաբանության մեջ մենք ավելի շատ աշխատանք ունենք անելու բոլորով, եւ հանձնաժողովը, եւ օրենսդիրը, եւ գործադիրը։ Հետո մենք մեր անելիքը կանենք, բնականաբար, եւ բնականաբար հեցինել հարցեր կտանք։ Ես ինքս եմ որոշել, որ այսօրվա ֆորմատում մասնակիցների կազմը, որովհետև մենք մի հատ այսօր պիտի հասկանանք պետական ինստիտուտները իրենք իրենց հասանելիքը որքանով են անում, մենք որքանով ենք մեր հասանելիքը անում, հետո բնականաբար հեցինը, ես ձեզ արդեն պատմեցի, որ հեցի տնօրենի հետ 6 տարի առաջ մենք ինչ ենք քննարկել եւ ոնց որ վիճակը 6 տարի հետո ինչ մի քիչ վատացել է, չէ՞։ Չէ, ես չեմ բացառում, որ չեմ ասում, որ ընդհանրապես ոչ մի բան չի արվել, բայց նաեւ մյուս կողմից մենք պիտի մեր քաղաքացիների արդարացի դժգոհություններին հստակ պատասխաններ տանք։ Եթե ասելիք ունեք իմ մեկնաբանությունների վերաբերյալ, համեցեք, պարոն Բաղրամյան։ Պարոն Կոնջյան, մենք կարող ենք ողջունեմ նման ֆորմատով քննարկումները ավելի հաջողակի դարձնելը, որ շատ ավելի բարերաբար ու այդ իհայտեկո խնդիրները շատ ավելի արագ վերանանք եւ համապատասխան լուծումներ կարողանանք քննարկել։